Տեղեկանալով, որ Հերհեր գյուղի բնակիչ պատերազմում զոհված Գրիգորի Գաբրելյանի ընտանիքը բնակարանային ոչ բարվոք պայմաններում է, Թուֆենկյան հիմնադրամն անմիջապես քայլեր է ձեռնարկել այդ ուղղությամբ։ Գեղեցիկ երկհարկանի առանձնատունը համեմատության եզրեր չունի նախկին տան հետ։ Տեսանք, որ լքված տուն է, դանդերը Երևան էր տեղափոխվել դարիներ առաջ, գտանք դանդերը եւ 2 միլիոնով այդ դրամով այդ լքված տունը գնեցինք, ամբողջությամբ վերանորոգեցինք ծայրը-ծայր եւ հանձնեցինք Արաք Աբրիելյանի ընտանիքին։ Շնորհակալությունում հայտնում մեր Թուֆենկյան հիմնադրամից, որ աջակցալուն, հիացալուն մեր խնդրը հյուրանանվան այդ տունը սարքալ։ Թուֆենկյան հիմնադրամը նման նախաձեռնությամբ փորձում է իր իրախտագիտությունը հայտնել հայրենիքի այն զավակներին, որոնք զինվորագրվել են հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ 25-ամյա Գրիգորին 33 օր մարտնչել է հայրենիքի պաշտպանության համար։ Պատմում են, որ ընտրած աղջիկ ուներ, պատրաստվում էին ամուսնանալ։ Հղենք, բենեմ չինիկ, այսինք հիպճակ նշան ստիլի։ Նենա քեցենք ճանապարհ պեցրենք վեր հիպճակ նշան ասել կարովս քսից։ Դե մնացնի քեցա։ Հենա մենք Երևան։ Դրա համար եմ շատ ուրախ, որ հարսանիքիս ներկա էր, շատ էր ուրախացել։ Այնպես էր պարում, որ չգիտեմ, երևի երջանկությունը շատ էր։ Էդիտայի նորաստեղծ ընտանիքը տունը թողել է Հադրութի շրջանի Բանաձոր գյուղում, ստիպված տեղափոխվել են հայրենի գյուղ։ Ասում է, նոր տունն իրենց հոգուն մի փոքր մխիթարություն է բերել։ Իմացան եղբորս դերը, տեղը, նրա հիշատակի համար կառուցեցին այս տունը, որ հետագայում մեծ եղբորս երեխաները, իմ երեխաները իմանան, որ հերոս քերի փոպար են ունեցել, նրանք կկրեն մեր հերոս եղբոր անունը, հիշատակը վառ կպահեն և կշարունակեն նրա կիսաթողած ամեն ինչը, նրա երազանքները, նպատակները, հույսերը, ամեն ինչ։ Կորուստ անդառնալի է, բայց նաև պարտավորեցնող։ Թուֆենկյան բարեգործական հիմնադրամի ղեկավարը Արա Գաբրելյանին է հանձնում տան վկայականը և բաժակ բարձրացնում ընտանիքի հաջողության համար։ Ձեր զավակի հիշատակը միշտ կմնա այս տան մեջ և մեր հետ միասին, մեր ժողովրդի հետ միասին, որովհետև այս տունը իր հիշատակը լավագույնս կհարկենք, եթե այս տան մեջ կյանք ունենանք, թորնիկներ ունենանք, երեխեք մեծացնենք, ինքն էլ երկնքից ավելի ուրախ կլինի։ Ավակ որդին Էդգարը ընտանիք է կազմել և հակառակ բոլոր դժվարություններին իր ապագան միայն Արցախում է տեսնում։ Երրորդ դնում նա մեր ժողովրդը, մեր պետությունը ենթարկում այս դաժան պատերազմին։ Շատ տղեկ են կուրցրել, շատ լավ տղեկ։ Ես քինելի տեղ չունեմ։ Ոչինչ չի կարող ստվերել հայրենիքի հանդեպ ունեցած իր սերը, ասում է Էդգարը, առավելևս հիմա, երբ հայրենի հողը ավելի է սրբացել եղբոր և մյուսների արյամբ։ Ով էր զովալ այմ երկրիս հատե իմ աղբերը, ու կոչում անում եմ մարդկանց, ով էր կուրցորած պենոն է ես վաղմը ապրել ամը կրլան ամեն ինչը վերականգնիք։ Գոհար Ուստամյան, Հովիկ Առաքելյան, Օր Լրատվական։